Աստված սիրելներ ինչպես իր արադ անձև գտապե որպեսի հույսերը աջին, թո Աստված նաև իր զավգին Հիսուս Քրիստոսի արինով ծողե մեր հոգիները, որպեսի մեր մեջ հավատքը աջի, սերը աջի, հույսը աջի, եւ մենք կարենանք ոչ թե խոսքով քրիստոնյաները լալ, այլ գործով ապրող քրիստոնյաներ։ Բողոս Սարակյալ գսե, ցես մե գսե, թող Քրիստոսի փուրմունքը փուրե։ Եվ որ մեր հոդը մեգա արնե, չսե որ այսինչ քոլոնիան տրածես կամ այդինչ փուրմունքը տրածես, այլ մարդիկ եւ որ մեր հոդը արնեն, ասեն որ Քրիստոս է որ գոհոդիս։ Եվ սիրելներ անիկա, մեր կյանքի մեջ կրնանք կադարել, եթե իսկավես Քրիստոսի հետ քայլ պահեն։ Շատ կսիրեմ Սուրբ Գիրքի մեջը այն բզդիկ շատ քանի մը վերս քանի մը համար բապությունը, երբ որ 5 դագարանի մեջը, դագարին 5-րդ գլխու մեջը ծննդոց գսե եւ ենով կչեր կտնվեր Աստծո հետ քալելով այս երկրեն երկինք ելավ, որքան սկանչելի խորհուրդ է սիրելիներ, ադր համար է որ մենք ամեն իրակի երկենք իվերին Երուսաղեմի մեջ Երովքին եւ Եղյայի մասին, որոնք չմերան։ Եղյան երկին կապշտակվեցավ, իսկ Երով Աստուծո հետ քալեց։ Աստված իրեն ճամփաց ցույց տվավ եւ քալեց դեպի երկին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Երանի անոր, որ իսկապես Հիսուսի հետքերում վրայն քալե, ինչպես կսե Պետրոս Սարակյալ, որտեւ ով որ Տիրոջ հետքերում վրայն քալե, դերը պիտի գտնի իր կյանքի մեջ։ Անցյալ անգամին մենք տեսանք Ստեփանոս առաջին նահատակին գյանքը, վերջին վարգյանները, երբ ինքը պիտի նահատակվեր եւ ձունգի եկավ, սավ դեր ծերկերուտ մեջ կանցնեմ հոգիս, եւ նաեւ աղոթեցելով դեր ները իրենց մեղքերը, եւ բացատրեցի ձեզի, թե ինչպես Ստեփանոսը ամբողջ սրդովը ինքզին եւ դիրոջ հանցնեց, այլևս խաղաղության մեջ էր։ Բայց մյուս կողմ էլ գադրած ամբոխ մը կար, եւ այդ գադրած ամբոխի մեջ կար անցմը, որ սողոսն էր, եւ անցնող շաբաթ 8-րդ գլխու առաջին համարի առաջին մասը տեսակ, որ գսեր Ստեփանոսի քարգոցումը բանջողներեն մեկը սողոսն էր։ Ինչ պատահեցավ Սուրբ Ստեփանոսի մահեն նահատակութենեն յետքը։ Այսօր մենք սկսենք սերդել 8-րդ գլխու առաջին համարի 2-րդ մասը եւ մենք հասնենք մինչեւ 13-րդ համարը։ Այս համարի մեջ պիտի տեսնենք, թե Սուրբ Ստեփանոսի մահին հետ եկեղեցին ինչ դժվարություններով թե մանդիման կտտվեցավ, բայց թե ինչպես այդ դժվարության մեջ են Աստված նոր օրդնությունը ստեղծեց եկեղեցու կյանքի մեջ։ Առաջին համար նույն օրը Երուսաղեմի եկեղեցվոտեմ մեծ հալածանք սկսավ, որուն հետևանքով բացի առաքյալներեն բոլոր մյուսները ծրվեցան Հրեաստանի եւ Սամարիայի գյուղերը։ Ստեփանոսի նահատակութենեն ամմիջապես հետո, նայցեք կսե, նույն օրը հրյաները մեծ հալածանք սկսան եկեղեցվոտը, սկսան հալածել քրիստոնյաները նույն օրը, ինչու, որովհետև գաղթած էին եւ չփաբարարվեցան միայն Ստեփանոսը քարգոցելով, այլ ուզեցին մյուս քրիստոնյաներն էլ հալածել, եւ հալածողներուն գլուխը քիչ մեջ միտեսնենք 3-րդ համարի մեջ Բողոս Սարակյալ ինքն էր, Սողոս ինքն էր, որ այդ ժամանակ Բողոս Սարակյալ չէր, այլ Սողոս կոչվեր։ Եվ այդ հալածանքը, եթե մարդկային ձևով դիտենք սիրելիներ, սարսափելի էր։ Եվ նույնիսկ աստարարող էր, որ քրիստոնեությունը շուտով պիտի թատրեր, գործաներ։ Մինչդեռ պիտի տեսնենք, որ Աստուծո հայեցողությամբ, Աստուծո աչքով դիտած այդ հալածանքը ոչ թե գործանման պատճառ դիտելար քրիստոնեության ընդհակառակը, քրիստոնեությունը դարածվելու, շատնալու, աճելու միջոց մի վերածվել։ Ճիշտ կնմաներ սիրելիներ, ինչպես որ երբ որ ձարիմը ջուղերը օդենք, գդրենք,
հաջորդ տարին ավելի երկարի եւ ավելի կզորանա։ Քրիստոնեությունն էլ ճիշտ այդպես եղավ։ Ամեն անգամ որ հալածանքի ընդարգվեցավ, ավելի զորացավ, ավելի աճեցավ, որովհետեւ ադիգած սիրելներ Աստուծո կործն են։ Եվ անշուշտ այդ ժամանակ աբրողները, հալածանքի մեջ աբրողները չէին գիտեր Աստվածային այս սրակիրը, մենք էլ սիրելիներ։ Նայեցեք օրինակ հայ ժողովրդի կյանքի մեջ չարտը դեղի ունեցավ։ Չարտը դեղի ունենալը վերջը մենք որպես ազգ ավելի արթնցանք, ավելի զորացանք, ավելի գիտակցություն ունեցանք։ Եվ ասիգա սիրելիներ, դժբախտաբար մարդիկ երբեմն ճիշտ հակառակը դիտեն, որպես բադիժ, բայց ոչ, չարը երկորդը պիտի կատարե անպայմանորեն, բայց անոր թիմաց, Աստված, ինչպես ժողովուրդը գսե, ամեն չարիքի մեջ փարիք կծնցնե, չարիքի մեջ են փարիք կանե, եւ Աստված այդ փարիքը անեց, որպեսի մենք որպես ազգ նորեն կազմակերպվենք, նորեն զորանանք։ Եվ հիմա սիրելիներ, մինչդեր Երուսաղեմի մեջ եկեղեցին համախմբված է, նեղ սահմաններում մեջ Աստուծո օգին հիմա իրենց կարաճնորդեր, որպեսի Երուսաղեմի սահմանները դուրս ելեին եւ ամբողջ Սամարիայի մեջ տարածեին, Հրեաստանի մեջ տարածեին քրիստոնեությունը։ Եվ լավ գիտնանք, ինչալ բադահի Աստուծո ծրագիրը պիտի իրականնա։ Մարդիկ ինչ կուզեն թողնեն կյանքի մեջ, Աստված ծրագիր ունի այս կյանքի մեջ եւ այդ ծրագիրը անպայմանորեն պիտի իրականանա։ Օրինակ, Աստված ծրագիր ունի, որ իր զավակը Հիսուս Քրիստոս երկրորդ անգամ աշխարհ պիտի գա եւ պիտի տադե։ Եվ վերջնականորեն մարդիկ պիտի տադե, կամ դրախտ ապրելու իր հետ, կամ դժոխք երթալու Սատանային։ Այսօր մարդիկ որքանալ փորձեն աշխարհի վնաս հասցնել, մարդկային ցեղքով պիտի չգործանի աշխարհը։ Աստված պիտի չարդոնե, որ մարդիկ իրենք գործանեն աշխարհը։ Այո, մարդիկ կգնան վնասել աշխարհին, բայց ոչ գործանեն, որովհետև անիկա դեղի պիտի ունենա Աստուծո ծրագրին համաձայն, Քրիստոսի երկրորդ կարուստով։ Մանավանդ որ այսօր բազմաթիվ քիրքեր մեջտեղ ելեն, մուվիներ մեջտեղ ելեն, որ 2012-ին աշխարհը պիտի վերջանա։ Վայ եկերե հավատացողներուն, որովհետև որ 2012-ին ժողով, ամեն մեկ ժողովուրդ տարբեր թվականներ ունի, հրեաները տարբեր թվական ունին, իսլամները տարբեր թվական ունին, քրիստոնյաները տարբեր թվական ունին, հայերս մենք տարբեր թվական ունինք, չինացիները տարբեր թվական, որ 2012-ին։ Հետևաբար սիրելիներ, Հիսուսի խոսքը հստակ է, ոչ ոք գիտե օրը կամ ժամը։ Եվ ինչալ բադահի, ինչ հալածանք ալ բադահի, Աստուծո ծրագրին դիմաց մարդ չի գտնար երբեք արգել կենալ։ Հալածանքը քրիստոնյաներուն դուրս բերավ Երուսաղեմեն եւ տարածեց Հրեաստանի եւ Սամարիայի գյուղերուն մեջ սիրելիներ։ Եվ ասիգա Հիսուս սկիզբեն ասած էր արդեն, եթե գիշեր կործկարակվելոց առաջին գլխու 8-րդ համարի մեջ Հիսուս իր աշակերտներուն ասած էր. «Թուք իմ վկաներս պիտի լաք Երուսաղեմի մեջ, Հրեաստանի մեջ եւ Սամարիայի մեջ եւ մինչեւ աշխարհի ծայրերը»։ Ահա ասիք հիմա առաքյալները եւ հետեւորդները Հիսուսի Երուսաղեմի մեջ եղան վկաներ, հիմա որ հալածվեցան, դուրս ելան, ուր գացին, Հրեաստան եւ Սամարիա, ինչ որ Հիսուս իրենց ասած էր։ Եւ հատկի վերջ նաեւ պիտի տարածվեին ամբողջ աշխարհի ծայրամասերը։ Ավասի Հիսուսի խոսքը ճշմարտություն է եւ իր կատարում ունի։ Եվ անոնք Հիսուսի ասածին մեզ կնեին այս հավատացյալներ, ինչ Հիսուս իրենց ասած էր. «Եթե ցեզին քաղաքի մեջ հալածեն, ցկեցեք եւ ուրիշ քաղաք փախեք»։ Եթե այնտեղ հալածեն, ուրիշ քաղաք փախեք, որովհետեւ Աստուծո խոսքը պիտի տարածվի։ Իրականության մեջ սիրելիներ, եթե մեկը ասի, «Չէ, ես հոսպիտի մնամ, հոսպիտի մեռնեմ», անիկա անպայման Աստվածային կամքը չէ։ Աստված երբեմն գուզե, որ մարդիկ այնտեղ մնան, ինչպես Ստեփանոսն էր, այնտեղ մնաց եւ նա ադագվեցավ։ Բայց Աստված նաեւ, քանի անգամներ Պողոսի կյանքի մեջ կտեսնենք, նույնիսկ Հիսուսի կյանքի մեջ կտեսնենք, եւ որ քանի անգամ ուզեցին Հիսուսի քարգոցել, Հիսուս առանց մեջ են փախավ եւ գնաց։
Ինչու՞, որովհետև դակավին ժամանակը հասած չէ։ Նույնպես այս սիրիներ այս առաքյալներուն Հիսուս ասած է. Դեմը կացեք, եթե ձեզ չդունին, ուրիշտեղ փախեք։ Եթե այդպես ձեզ հալածեն, ուրիշտեղ փախեք։ Որովհետև այդպես փախելով ոչ թե իրականության մեջ Աստուծո խոսքերն է որ կփախեին, ընդհակառակը Աստուծո խոսքն է որ ամբողջ աշխարհի մեջ կդարածեին։ Մենք գտնում մտածել որ Ստեփանոսի այս զորավոր գեցվածքը եւ աղոթքը եւ որ աղոթեց իր թշնամիներուն համար քոնե պետք է փոխեր այս հրյաներուն հոգին քոնե պետք է անոնց սրդին տպնար բայց իրականության մեջ ճիշտ հակառակը գտեսնենք որ ոչ թե անոնց սիրտը կգագուղնա ընդհակառակը ավելի կգարձրանա եւ կսկսին հալածել եւ քազանացած էին ինչու որովհետեւ Արինի ծառա մարդիկ էին այս սրյաները, որոնք սպանեցին Ստեփանոսը եւ հիմա գուզեին միս բոլոր քրիստոնյաներն ալ սպանել։ Ինչու՞։ Որովհետեւ սիրելներ հրյական այդ ուժը, հրյաներու այդ գրոնական խումբը, որ զարգացած է, չեր գրնար թեմ տնել այս չզարգացած բարձ մարդոց, քրիստոնյա գոչված աղանդին իրենց հասկացողությամբ, որոնք Աստուծո օգիով լեցունեին Եվ բացարձակ երբով չէին դգարանալ։ Եվ հավասիկ այդ են որ իրենց կնեղացներ, որ ինչպես այս բզդիկ խումբը բացարձակ երբով չի նեղանար եւ չի ուսադիր։ Եվ Հիսուս իրենց հստակ երբով առաքյալներուն եւ ժողովրդին ասաց էր. Ձեզ իրենց ժողովարաներեն դուրս պիտի ցկեն։ Եվ ժամանակ պիտի գա, երբ ով որ սպանեց ես, Բիդի գարձե թե Աստուծո ծառայությունը մատուցանեն։ Մարդիկ այս սպաները բիդի ենեն ցեզի, որովհետև չջանցան ոչ հայրը եւ ոչ ալ զիս։ Սակայն ասիգա ասի ցեզի, որբեսի երբ ադոց ժամանակը կա, հիշեք թե արդեն ըսերեի ցեզի։ Հիսուս ասա որ անպայման օրեն ցեզ բիդի հալածեն եւ նույնիսկ բիդի սպանեն, եւ ցեզ սպաներով բիդի գարձեն որ Աստուծո ծառայությունն է։ Եվ Բոբոս Արաքյան եւ մյուս բոլոր հրյաները ճիշտ այդպես կգարձեին։ Կգարձեին որ եթե սպանեին քրիստոնյաները, ուրեմն Աստուծո ծառայություն կդարած կլավ։ Եվ հիմա սիրելներ, այդ խոսքը իսկապես գիրականանար։ Ինչու՞, որտեւ Երուսաղեմը հրճակավոր էր մարգարեները սպանելով։ Գիշեք, երբ որ Հիսուս 23-րդ գլխու մեջ վայերը սկսավ գարտալ, այնտեղ 37-րդ համարի մեջ ասավ. Երուսաղեմ, Երուսաղեմ, որ գգոդորեին մարգարեները եւ գքարգոցեին Աստուծո քեզի ղրկած մարդիկը, քանի անգամ ուզեցի որդիներդ հավաքել, ինչպես հավը իր ցակուկները կհավաքի տեւերուն տակ, բայց դուք Երուսաղեմի բնակիչներ չուզեցիք։ Երուսաղեմը սկիզբես սիրելներ հրճակավոր է մարգարեները սպանել։ Եվ եթե այսօր ալ մարգարեն Երուսաղեմի մեջ, այսօր նորեն Երուսաղեմի մեջ կսպանեն։ Երուսաղեմ, որ ինչ կնշանակե, խաղաղություն, Սալեմ, բայց դժբախտաբար երբեք իրենց հոգիներու մեջ խաղաղություն չունեցավ։ Եվ նոր գտագարանի ժամանակներուն ալ կտեսնենք եւ պիտի տեսնենք գործկարակելոցի մեջ, որ բազմաթիվ սուրբեր, բազմաթիվ Աստուծո խոսնակներ, ավետարանիչներ սպաննվեցան։ Երուսաղեմի մեջ եւ նույնիսկ օրը սիրելիներ հավատացյալները թեմ գեցան Բողոսին որ Երուսաղեմ ջերտա որովհետեւ Սուրբ Հոգին հայտնած էր իրենց որ եթե Բողոս Երուսաղեմ ջերտա պիտի սպանվեր ահա այս մեծ հալածանքին հետևակով սիրելիներ բացի առաքյալները որովհետեւ Սուրբ Հոգին առաքյալներուն դակավին չեր արդոնաց դուրս ելել Այլ բեկյանում բանբանությունն էին Երուսաղեմի եկեղեցի վրա, բացի առաքյալներեն, միս բոլորն ալ ծրվեցան։ Ծրվին, հետաքրքրական բառն է հունարենի մեջ։ Ծրվին, հունարենով իրականության մեջ կնշանակե սերմանվին, սերմերու նման դարածվին։ Եվ իսկապես սիրելիներ, հավատացյալները ոչ թե վախծած կացին քաշվեցան, որպեսի ովևէ մեկը զինենք չտեսնե, Այլ ծրվեցան, այսինքն սերմինը ման դարածվեցան եւ ամեն դեղ սկսան Աստուծո խոսքը կարոզել։ Եվ ասիկա մեզ մեր յուրականչուրին համար մեծ տասմն է, որ մենք երբեք չուսադինք եւ չտատրինք Աստուծո խոսքը սերմանել է, ծանել է։ Որտեղ սիրելներ Աստուծո խոսքը անպայման օրեն արդյունք ունի։ Գիտեք,
Երբեմն մենք մեր յանքի մեջ կսենք այս մարդուն գխոսիս գխոսիս աբարթյուն է։ Իրեն խոսածես, բադին խոսածես նույնն է։ Այդպես է սիրելներ։ Չեմ դարձեր այդպես է, որովհետև Աստված ինքս է։ Գսե Եսայի մարգարեի 55-րդ գլխու մեջ։ Վասնզի, ինչպես անձրեմ ու ծույնը երկինքեն գիչնեն և հոնչեն թարնար, հաբա երկիր գորոքեն և զանիկա բտղապեր և արկասահոր գնեն, ծանողին հունդ և ուդողին հաց կուտան, իմ պերնես ելած խոսնալ այնպես միտելա, ինձի բարապ պիտի չտարնա, հաբա իմ գամքս պիտի գարդարը, հաջողության պիտի գործատրի այն բանը, որուն համար զանիկա գրկեցի։ Աստուծո խոսքը սիրելներ անպայմանորեն արդյունք ուտար, ետ իրեն կվերադառնա լեցուն և ոչ թե բարը։ Անոր համար մի հուսադիկ խոսել է ձեր զավգին, ամուսինին, գնոջ, որևէ մեկուն, որովհետև Աստուծո խոսքը սիրելներ արդյունավոր է մեր յանքին մեջ։ Երկրորդ համարը, գսե, իսկ անիմը բարեբաշներ Ստեփանոսի մարմինը դարին թաղեցին մեծ գործ ընելով անոր վրա։ Հրեա ղեկավարները սիրելներ ուրախացան, եւ որ Ստեփանոսի մարմինը եւ որ Ստեփանոսը սպանեցին։ Եվ նաեւ այդ ուրախության մեջ նաեւ որ մեկ այդ քրիստոնյամը բռնեին, սպանեին կամ բանդարգեին, կամ ուրանալ դային իրեն Հիսուս Քրիստոսը։ Իսկ մյուս կողմը, եւ որ իրենք ուրախության մեջ էին, Հիսուսի հետևորդները սուքի մեջ էին, որովհետև կգործընցնեին իրենց սիրելի բարեկամը, կգործընցնեին մեծ քարոզիչը, կգործընցնեին ձարամը, սարգավակը։ Եվ Հիսուս ինքը այսպես լսավ արդեն սիրելներ սկիզբեն, Հովանու ավետարանի 16-րդ գլխու մեջ, 20-րդ համար, Հիսուս լսավ, լավ գիտեք, թե դուք պիտի լակ ու ողբակ, բայց աշխարը պիտի ուրախանա, դուք պիտի դրտմիկ, բայց ձեր դրտմությունը հետո ուրախության պիտի վերածվի։ Քրիստոնյական կյանքի մեջ այո սիրելներ, դրտմություններ, նեղություններ, դժվարություններ գտան։ Մեր շուրջիները գտան ուրախանան մեր թեմը, բայց օր գուքա սիրելներ, եւ որ մեր դրտմությունը Աստված ուրախության կվերածե, եւ իրենց ուրախությունը սուքի կվերածե։ Եվ ասիկա սիրելիներ ճշմարտություն է։ Որքան ալ մարդիկ ես զաղրեն, որքան սրդիտ մեջ նեղություն ունաս, որ դեր ինչու, եվ որքան այդ թիմացինդ, որ կեզ գչարչնգ է ուրախանա, պիտի տեսնես, որ ճիշտ հակառակը պիտի պատահի, կողքիդ ուրախության պիտի լեցվի, և ինքը պիտի սկսի դրտմիլ, ծավիլ։ Եվ Ստեփանոսի այս սիրելի բարեկամները եկան իր չախչախված մարմինը հավաքեցին, և դարին ու թաղեցին մեծ սուկնելով, լալով։ Սիրելիներ, ինչու համար մարմինը թաղեցին։ Թաղեցին, որովհետև Ստեփանոսը սիրելիներ բադվագամ մարդ էր։ Թաղեցին, որպեսզի շուները չուտեին իրեն։ Թաղեցին, որովհետև Աստված բադված էր այդ մարդը, և անոր համար իրենք էլ անոր մարմինը թաղեցին, բադվեցին։ Բադվեցին, որ թաղեցին, որպեսզի ամեն տարի քան և հիշենզի։ Եվ անոր համար է, որ այսօր, մինչև այսօր, սուրբերու ոսկորները գբադվվին, որովհետև անոնց մեջ Աստված իր բադիվը դրած է, անոնք անբադվված մարդ չեն, գբադվվին, և ոչ թե գբաշտվին, գբադվվին, որովհետև դերը զանոնք բադված է, և ո՞վ ենք մենք, որ դիրոջ բադվածը չբադվենք։ Ահավասիք սիրելներ, մեծ խորհուրդ մտարցյալ այստեղ սուրբերուն, մասուրներուն բադվելուն և ոչ թե բաշտվելուն մասին։ Երրորդ համար, Սողոս կաշխատերը ոչնչացնել եկեղեցին, դունե դունգը մտներ և հավատացյալ այրերն ու գիները դուրս կաշկրտելով փանդ տնել գուտար։ Դեսանք, որ Պողոսը ինքը, Սողոսը ինքը Ստեփանոսի մահը բանչողները մեկն էր, և հիմա քազան դարձած էր, դունե դունգը մտներ, և ինչ կներ, իրենը որ արգել չկար, և որ գսե, որ ասիկա քրիստոնյայի դուր էր, թուրը կգտրեն ներս կմտներ, և այդեղի մարդիկը թուրս կաշկրտելով, ճամփաներեն կաշկրտելով, գտաներ փանդերը։ Եվ ասիկա սիրելիներ, Սողոսի մեջ
այնպիսի գիրքի վերածված էր, որ Սողոս երթու մնաց էր հրեական գրոնքը պաշտպանել եւ Աստուծո սիրույն անշուշտագերդի մեջ, Աստուծո սիրույն վերջ դնել այս քրիստոնեական աղանդին, քրիստոնեական եկեղեցու եւ անորամար սիրներ փորան գերբով գարված էր. Եվ մենք հաջորդող գլուխներում մեջ պիտի տեսնենք, թե ինչպես Բողոս Արաքյալը ինքը նամակներ գարնի քահանաներին, որ մինչև Դամասկոս երթա եւ այնտեղ գտնվող քրիստոնյաները բերել բանդարգե։ Ինքը նաեւ 22-րդ գլխում մեջ կտեսնենք եւ նաեւ 26-րդ գլխում մեջ։ Ինքը նաեւ ինչպես սուրբերեն շատերուն սպանության հավանություն ուտա եւ ուրիշներուն ալ գստիմե, որ անպայման Քրիստոսի անունը ուրանան։ Այսպեսի ձալը ռանց եղավ Սողոսը սիրետներ, հալածող եղավ քրիստոնեության, և կահանաները, հրեա կահանաները ուրախ էին Սողոսով, որովհետև իրենց չգրծածը Սողոսին, Սողոսին կսեին, ես Սողոսին կգտարեր այդ մեկը։ Եվ համարձակորեն, նայցեք, դարբերություն չեր տներ, այլ մարդի գամգին, ինչ կսի այստեղ, երրորդ համարի մեջ, Սողոս կաշխատեր ոչնչացնել եկեղեցին, դուներ դունգը մտներ և համադացիալ այրերն ու գիները թուրս կաշկրդելով պանտ տրել ուդար։ Չեր խնայեր, չեր սեր, որ ասիկա գին է, չեր սեր ասիկա այրը, ամենուն հավասարապես, որովհետև ինքը Աստուծո այդ զավակներուն թեմ թշնամություն ուներ, գիրկ ուներ և գուզեր անոնց ոչնչացնել։ Եվ ինչու համար այսքան հալածանք սիրելներ քրիստոնյաներուն թեմ, ինչ հրած էին քրիստոնյաները։ Որդև կարոզած էին Հիսուս Քրիստոսի թաղման մասին, որդև կարոզած էին Հիսուս Քրիստոսի հարության մասին, որդև կարոզեին Հիսուսի երկրորդ կալսյան մասին, այլ խոսքով սիրելներ այս քրիստոնյաներուն մեծակույն մեղքը այն էր, որ մեղք չէին կործած, մեծակույն մեղքը այն էր, որ ուր որ մթություն գար լույս տարածած էին, ուր որ ադելություն գար սեր գծուցապեր էին, ուր որ դակնու վրայություն կար հոխաղաղություն ուտային։ Այդ խոսքով այս քրիստոնյաները այն մարդիկն էին, որոնք թեև երկրի վրա կգալեին, բայց իրենց կյանքը երկինքի մեջ է։ Այն քրիստոնյաներն էին, որ իրենց փարի կյանքով, իրենց մաքուր ու ճշմարիտ կյանքով ուրիշներուն սդությունը և գեղց ըլլալը մեջտեղ կբերեին։ Եվ որ կան գծավցնես սիրելիներ, եւ որ դուն փարի ես, եվ որ դու ճշմարիտ ես, եվ որ դու արդար ես, թիմացինդ գսկսի իր մտությունը տեսնել քո մեջդ, տեսնել, որ ինքը խավարի մեջ է, եւ անոր համար է, որ գսկսի քեզ հալածել։ Ինչու համար քեզ կանարկեն, եւ որ եկեղեցի ու կաս, ինչու համար եւ քեզ կհալածեն, եւ որ դու բարի փամը գսես, ինչու համար մարդիկ քո մասին կփամփասեն, եւ որ դու մաքուր գյան կապրիս, որովհետև քու մաքուր գյանքդ իրենց նեղություն ուտա, որովհետև քու սուրբ գյանքդ իրենց մեղավոր ըլլալը կհայտնաբերե, որովհետև քու ճշմարիտ ըլլալդ իրենց գեղձիկը Երևան կհանե։ Եվ ասիկա սիրելիներ, բոլոր ժամանակներու համար նույնն է եւ միշտ եղած է, եւ ադուր համար է, որ մարդիկ կադեպմես, ադուր համար է, որ աշխարը կադե քրիստոնյաները։ Նայեցեք սիրելիներ, աշխարի մեջ նայեցեք, ամեն գրիվը քիրքեր կկրվին այսօր, մուվիներ կպատրաստվին, ինտերնետի վրա ծաղրանկարներ գելեն, այս բոլորը Հիսուս Քրիստոսին թեմ, եւ ոչ թե սատանային թեմ։ Սատանային թեմ օրը ծաղրանկար չեն է, սատանային թեմ օրը արտիկը մը չի կրվիր, հոդված մը չի կրվիր, սատանան չի ներկայացվիր որպես չար, բայց Հիսուսին թեմ բազմաթիվ բաներ կկրվեն։ Ինչու? Որովհետև աշխարը, որ կգավառվի սատանայով, մնայուն գերբով թեմ է Աստուծո, Քրիստոսին և անոր զավակներուն։ Եվ նայեցեք Հիսուս ինչ ասավ Հովհաննու ավետարանի 15-րդ գլխու մեջ, 19-րդ համար. «Եթե այս աշխարհին պատկանած լայիկ, աշխարհը ձեզ պիտի սիրեր, որպես իր մեղող մեկը, բայց աշխարը ձեզ զգադե, որովհետև ես ձեզ այս աշխարհեն զատեցի, և դուք այս աշխարհին չեք պատկանիր այլոց»։ Մենք սիրելիներ չենք պատկանիր աշխարհին, մենք կպատկանինք Աստուծո։ Եվ քանի որ Աստուծո կպատկանինք,
այդ օր համար է որ մեր կյանքի մեջ նեղություններ, դժվարություններ, հալածանքներ անպայման օրեն պիտի գրենք։ Եվ հիշենք սիրելիներ, որ Աստծո կով անգարելի բան չկա։ Նույնիսկ այդ հալածանքին մեջ դերը իր խոսքը կդարացե։ Անոր համար մեր հավատքի մեջ հաստատ մնանք եւ զորավոր մնանք։ Չորրորդ համար Ասոր վրա հավատացյալները ծրվեցան եւ երկրին զարազան կողմեր շրջելով ավետարանի պատկամը կկարոզեին։ Եվ որ սիրելիներ, եկեղեցի մոտ եմ հալածանքը սկսավ, մեծ պարիք մի եղավ։ Ինչ? Աստուծո խոսքը սկսավ տարածվին ամեն դեղ։ Եվ ոչ մեկ բան գրնա արգելքը լալ Աստուծո խոսքին, ոչ մեկ բան չի գրնար գասեցնել, եւ ոչ մեկ մարդ չի գրնար գեցնել Աստուծո խոսքը։ Աստուծո խոսքը սիրելիներ չհեղեղի պես է։ Ինչպես որ մեղը չի գրնար գեցնել չհեղեղը, այնպես էլ Աստուծո խոսքը զորեղ երբով գտապի, մեղը չի գրնար գեցնել։ Հիսուս հետաքրքրական բառը ասաց է, նախադասությունը ասաց է Ուգասու ավետարանի 12-րդ գլխու 49-րդ համարի մեջ։ Եվ եթե այդ նախադասությունը առանցին գարտան գրնանք քայտակղիլ, գրնանք մտածել, որ Հիսուս ինչ է ասել մուզե այսօր։ Հիսուս ասավ Ուգասու ավետարանի 12-րդ գլխու մեջ, 49-րդ համար. Ես աշխարհ եկա գրակ ցկելու, եւ որքան գուզեի, որ արդեն իսկ հրընկած լար այդ գրակը։ Այսօր սիրելիներ, այս բացատրությունը, եթե բար ժողովրդի կյանքի մեջ պիտի կործածեն, շատ ժխտական իմաստ ունի, չէ՞։ Օրինակ ասես, որ այս գինը գրակ է, ուր որ երթա գրակ կցկե, ընտանիքներ կկանտե։ Հիմա Հիսուս կուքա գսե, ես գրակ ցկելու եկա աշխարհ, եւ որքան ուզեի, որ արդեն փրկած լար։ Հիսուսին բերած գրակը սիրելիներ, ավետարանի փարի լուրն է։ Հիսուսի բերած գրակը փրկությունն է, արքայության ավետիսն է։ Եվ անոր համար է, որ Հիսուս գսե, ես կուզեի, որ ադիկա փրկած լար, այսինքն ամեն մարդու սրտի մեջ այդ գրակը արտնար, որ Հիսուս եկավ աշխարհ, որպեսզի մեզ փրկե, արքայությունը դա։ Եվ սիրելիներ, գրակը ինչպես կփրկի, եւ որ դեմը գրակա եւ գայծը մը գերտա ուրիշտեղ, գիտեն Կալիֆոռնիայի մեջ ծանոթ է այս մեկը, եւ որ գայծը գտերի ուրիշտեղ, հոնալ գսկսի գրակարնել, ուրիշտեղ հոնալ գսկսի գրակարնել։ Հիմա հավատացյալներուն կյանքի մեջ ճիշտ այդպես եղավ։ Հալածանք իրենց դեմ, իրենք ամեն մեկ դեմը կացին Հիսուսի գրակ իրենց հետ տարին գայծերու պես, եւ սկսան մարդոց կյանքերը Հիսուսի գրակով չերմացնել, տակցնել։ Եվ Երանի անոր որ սիրելիներ, իր սիրտը Հիսուսի այդ գրակով գտակցնե, այդ զորությամբ գտակցնե, եւ որքան հեթանոսներ քրիստոնյա դարձան։ Երևակայեցեք, բզդիկ խումբը հավատացյալներ, 12 առաքյալներ, 72 աշակերտներ, եւ հետո այդ գրակը սկսան Հիսուսի դարածել, դարածել, եւ այսօր ամբողջ աշխարհի մեջ քրիստոնեությունն է որ գտարածվի։ Երևակայեցեք սիրելիներ, եթե դուք այսօր նաև այդ գրակը դանեք ձեր տունը, ձեր ընտանիքի անդամներուն, ձեր բարեկամներուն, դրացներուն, հարազատներուն, այն մաքուր գրակը, որ չայր էր, կմաքրե։ Որովհետև գիտենք, որ սիրելիներ, գրակը մաքրող հատկություն ունի, եւ գրակը ուրիշ բան չէ, եթե ոչ Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին է, որ մարդու կյանքը կմաքրե ամեն մեղքը, ամեն նեղությունները, ամեն դապանքները, եւ մարդու կյանքին խաղաղություն ու դա։ Թող այդ Հիսուսի նույն գրակը սիրելիներ ձեր ընտանիքներու կյանքին մեջ ալտապի եւ ձեր հոգիներուն մեջը։ Հինգերորդ համար։ Այսպես Ֆիլիպոս Սամարիա քաղաքը գնաց եւ խոստացված բրգի չկարոզեց անոնց։ Քրիստոնյան քրիստոնեությունը սիրելիները սկսավ Երուսաղեմի մեջ, բայց Երուսաղեմի բադերու մեջ չմնաց, այլ տարածվեցավ։ Քրիստոնյաները սկսնական շրջանին չէին գտնար երևակայել, որ իրենք պետք է երթայինան հետանոսներով։ Գկարձային, որ հետանոսները իրենց պետք է կային։ Մինչեր Աստծո ծրագիրը ճշտագրակն է, Աստված սիրելիներ ինքը արդեն մարդոց մեջ երթա։ Եվ իսկապես է, եկեղեցվո առաքելությունը սիրելիներ միայն այս 4 բադերու մեջ չէ,
Եկեղեցվո միշնը միայն այս բադերում մեջ է, ով որ գուկա այս եկեղեցին, պետք է իրեն կարոզել։ Եկեղեցվո միշնը այս բադերեն դուրս է։ Հիշեցեք սիրելներ, հայր Աբրահամը եւ բոլոր նահապետները դուներու մեջ չէին ապրել, վրաններու մեջ կապրեին, եւ վրանները բադեր չունեին, վրանները միշտ բաց կլային։ Աստուծո դուրը ճիշտ այդ վրանն է, միշտ բաց է բոլոր մարդոց, երթալու մարդոց հոգիներու մեջ տապանցելու եւ մարդիկը հրավիրելու։ Եվ ամասիկ հրյա ժողովրդին մեջ են գերտա սամարիացներուն։ Սամարիացներ ովքեր եղած են։ Ասեմ, որ հրյաները սիրելներ գադեին սամարիացներուն, որովհետև ճիշտ է, որ սամարիացները առաջ շատ հին ժամանակներուն իրենքալ հրյա էին, բայց հետո, երբ որ հետանոսներ եկան եւ գրավեցին այդ քաղաքը, հետանոս Էրիկ Մարտիկը ամուսնացան հրյա գիներուն հետ եւ Սամարիայի քաղաքը ամբողջությամբ խառնվեցավ գես հետանոսները, գես հրյաները։ Անորոմար հրյաները գադեին այդ սամարացները, որտեղ անոնք զդարուն մաքուր հրյաներ չէին, այլ գես հրյաներ էին։ Եվ այնքան ադելություն կար, որ ոե մեկ հրյա չէր կար Սամարիա։ Եվ անորոմար սամարիացիները 5-րդ տարում Քրիստոսեն առաջ Ալեքսանդր դ Գրեյթի ժամանակ, մեծ Ալեքսանդրի ժամանակ գելեն դաջար մը գշինեն իրենց համար սիրելներ, քարիզիմ ներան վրա դաջար մը գշինեն եւ այնտեղ գսկսին Աստված պաշտել։ Լավ, վերադառնամ Փիլիպոսին։ Ո՞վ էր Փիլիպոսը։ Փիլիպոսը Հիսուսի 12 աշակերտներն մեկը չէ, 12 առաքյալները մեկը չէ։ Այլ այս Փիլիպոսը կործկարակելոց 6-րդ գլխու մեջ տեսանք մենք 7 սարգավատներ ընդրվեցան Սուրբ Ստեփանոսը, երկրորդը այդ Փիլիպոսն է։ Եվ այս Փիլիպոսը սիրելներ, որ սկիզբը սարգավակ է, վերջը պիտի տեսնենք, որ դարձավ մեծ ավետարանիչ։ Եվ քիչ ու վերջ պիտի տեսնենք, որ Աստված իրեն նաև կարողություն տվավ հրաշքներ կործելու։ Փիլիպոս ամուսնացած էր եւ 4 հատ աղջիկ ուներ։ Եվ այդ 4 աղջիկներն ալ մարգարեություն կնեին։ Ամասիկ ընտանիք մը սիրելին էր, որ ինքզինք Աստուծո խոսքի ծառայությանը վիրացել եւ Աստված օրտած էր այդ զավակները մարգարեություն կնեին։ Եվ Փիլիպոս սիրելներ Երուսաղեմի մեջ քրիստոնյաներուն դեմ գազմագերպված այս հալածանքին փախելով եկավ Սամարիա քաղաքը։ Իսրայել այդ ժամանակ 3 մասի բաժնված էր։ Հյուսիսային վերին մասը սիրելներ գտնվեր Գալիլեան, գետրոնական մասը գտնվեր Սամարիան եւ հարավային մասը գտնվեր Հրեաստանը։ Հետևաբար ինքը եկավ Սամարիայի մեջ սկսավ կարոզել։ Այն խոսքով, եթե գիշեք Հովանու ավետարանի 4-րդ գլխու մեջ Հիսուս Սամարիա գայցել է եւ սամարացի գնոջ հետ կտեսնվի։ Գիշեք պատմությունը։ Եվ սամարացի գնոջ գմատմի թե ինչ տեսակ կյանք ունի, եւ սամարացի գինը գհավատա, որ Հիսուս ինքը Մեսիան է։ Եւ նուր գերտա եւ նուր գտա իր ընկերներուն, սամարացիներուն, որ Հիսուս անունով Մեսիան եկած է, Աստուծո խոստացվածը։ Եվ երբ որ գուքան եւ գտեսնեն եւ Հիսուս իրենց կխոսի, Հիսուս հրաշներ չներ օր, բարձամես կխոսի իրենց, գսես սամարիացիները հավատացին Հիսուսի։ Եվ սիրելիներ խնդրեցին Հիսուսին, որ Հիսուս իրենց կողմ մնա։ Եվ երկու օր Հիսուս իրենց կողմ մնաց։ Հիմա Հիսուս գնաց, 3 տարի անցած է։ Սամարիացիները մտածեցին, Հիսուս անունով մեկ եկավ մեզի, մենք հավատացինք, որ խոստացված Մեսիան է, բայց հիմա չկա։ Մորցավ արդյոք մեզի։ Ահա ասիկ Աստված հիմա որու գուղարգեր, Փիլիպոսը գուղարգեր։ Եվ Փիլիպոս կարով ինչ կներ այնտեղ։ Նորեն կարդանք սիրելներ 5-րդ ամառը։ Փիլիպոս Սամարիա քաղաքը գնաց եւ խոստացված փրկիչը կարոզեց անոնց։ Իրենց սկսավ կարոզել այն նույն փրկիչի մասին, ասելու համար, որ գիշեք 3 տարի առաջ ցեզ եկած էր, այդ փրկիչը ինքն է արտարել, որ աշխարհ եկավ եւ հիմա երկինք բարձրացած է եւ իր օրդություններն է, որ ցեզի կղրկեն։ 6-րդ համար մեծ բազմություններ ագամջ կուտային անոր կարոզության, որովհետև գլսեին եւ գտեսնեին անոր կատարած հրաշքները։ Մինչդեռ հրեաները սիրելիներ երբեք չէին ուզեր մտի գնել քրիստոնյաներուն եւ անոնց խոսքերուն, ահա ասիկ այստեղ ճիշտ հակառակը, սամարացիները մեծ բազմությամբ
ամբողջ ժողովուրդը եկած էր եւ մտիկ կներ ականջ կուտա ականջ տան գնշանագես սիրելեն գիշեք եւ որ Ստեփանոս իրենց սա թուկ սուրբ ոգին դեմ գործեք եւ սա երկինք բացված գտեսնեմ ինչ լինի հрьяաները իրենց ականջները կոչեցին զորեղ երբով որպեսի չլսեն Աստուծո խոսքը մինչեր այստեղ ահավասիկ սամարացիները ականջ կուտան այսինքն իրենց ականջները լավ գտնան որ Աստուծո խոսքը լսեն ամեն մարդ յանքի մեջ երկու ականջ ունի շոշափեցեք ձեր ականջները երկու ականջ ունի բայց ամեն մարդ հոգի ականջ ունի ճշմարտը բար մարդիկ գամավորաբար իրենց հոգի ականջները կոծած են բագած են որ չլսեն Աստուծո խոսքը եւ սիրելներ անոնք ամենեն ճշմարտ մարդիկն են որ Աստված ցուկա իրենց ականջի մեջ ասելու ես եմ եւ մարդիկ չեն լսել ինչպես որ Մաղաքիա մարգարեին բերնով Աստված գսե Եշը իր դերը գճանչնա, բայց իմ մարդիկս ինձի չեն ճանչնա։ Որքան ցավալի է սիգա սիրելներ, ինչպես որ Հովանու ավետարանի մեջ առաջին գլուխ գսե, եւ Հիսուս Փանը իր ստեղծած աշխարհ եկավ եւ իր ստեղծած մարդիկը զինք չընդունեցին։ Որքան ցավալի է Աստծո համար այսիկա։ Ավասիկ հիմա սամարացիները ականջ կուտային Աստուծո խոսքին եւ գլսեին։ Եվ սկսնական շրջանին սիրելներ անոնք Աստուծո խոսքը լսեցին եւ դեսան։ Որպեսզի սամարացիները հավատային Քրիստոսի եւ հավատային որ Փիլիպոսը իսկապես Աստուծո գոմեղը գված էր, Աստված Փիլիպոսի կարողություն տվավ մեծ հրաշքներ կատարելու։ Կարևոր է սիրելներ անցյալին հրաշքները, ինչու՞, որպեսզի Աստված հաստատեր ժողովրդին, որ այս մարդը, որ ղրկված է, սատանային գոմե ղրկված չէ, այլ իմ գոմես ղրկված է։ Որովհետև հрьяաները գսեին, որ այս մարդիկը սատանային գոմեն է։ Իջեցեք, Հիսուսի համար ասին, կումեջդ սատանա գա ասին։ Բայց հիմա Հիսուս եւ Աստված գուքա Փիլիպոսի ուժ դանու, զորություն դանու, որպեսի փաստը վավերացնե, որ իր քարոզությունը աստվածային է։ 7-րդ համար։ Արդարև բիրձ ոգիներ մեծ աղաղակով դուրս կգային բազմաթիվ մարդոցմե եւ մեծ տիվով անդամալույցներ եւ գաղեր կփշկվեին։ Ուրեմն սիրելիներ, այստեղ կբացատրե թե ինչ էին այդ հրաշները։ Գսե մարդոց մեջ են Birt tever dimas sadananer turs kukayin. Inchpes antsialin aisor ar sirener yerpem martots mecha tever ners kmatnen. Yev ait tevera gerna martu khultsnel, gurtsnel gam sarasan himatutyuneru arachnortel, gam nuynis khentetsa khentatsnel, gam nuynis portsel svanel, inchpes Hisusi perav hayr mievsav zavagis mech tevga, kani ankamnerin zin gragi mech tedets. Գխնդրեմ օգնե։ Եվ այս տևերը սիրելիներ դիմազները սատանաները որոնք իրական ներկայություն են։ Դժբախտաբար այսօր շատեր որ գսեն որ ասանք բաները բարապ բաներ են։ Եթե ասես նախ բարապ բաներ են ուրեմն նշանակե որ Հիսուս Քրիստոսի կատարածներն էլ բարապ էին։ Ուրեմն Սուրբ Հոգի արաքյալներուն կատարածներն էլ բարապ էին։ Փայծ սիրելիներ ըսկուշնա։ Սատանան այսօր շատ ջարմիկ է։ Եթե Սատանան մեզի ներկայանա սև գոտոշներով, ոչով, սև քույնով, եւ ասի է Սատանան ամեն քսան գմախտան կփախին չեն գտնվին իրեն։ Սատանան այդպես չուզեր մեզի ներկայանա։ Սատանան կներկայանա լուսավոր ռեշտակի կեր բարակում։ Այդ խոսքով Սատանան մեզի կներկայանա քաղցը եւ նույնիսկ այսօր մարդոց սրդերու մեջ կսե մի հավատակ ինձի, ես չգամ, դուք հավատացեք որ ես չգամ, որպես ես ազատ կործեմ ձեր մեջ։ Եվ ահա ասիք սիրելներ, հիմա Աստված Փիլիպոսին կարողություն կուտա, որպեսի մարդոց ներսը մաքրե մեջեն թևեր դուրս անելով։ Բայց ոչ միայն ներսը մաքրե, այլ նաև անդամալույցներ եւ գաղեր կփշկե։ Անդամալույցները անոնք էին, որ սիրելներ չէին գրնար շարժը։ Այլ խոսքով, Աստված կարողություն կուտա հրաշ կործելու Փիլիպոսին, որպեսի մարդուն եւ ներսեն եւ դուրսեն մաքրե։ Եվ այսօր սիրելներ, ամենամեծ անդամալուծությունը գսե Պողոս Արաքյալ 5-րդ գլխու մեջ Ռոմայցից գսե ոչ թե մարմնի անդամալուծությունն է,
այլ հոգիի անդամանություն։ Մարդիկ կան սիրելներ, այո, մարմինով առողջ են, բայց հոգիով անդամանույց են, Աստուծո մեջ հերույ են այդ խոսքով։ Եվ անոր համար է գսե արաքյալը, որովհետև մինչ անգարող էինք բրբության ասնելու անդամանույց էին, Քրիստոս հարմար ժամանակին մեռավ մեզի մեղավորներուս համար։ Մեռավ Հիսուս սիրելներ մեզի համար, որպեսզի իր մահով մեզի կյանք շնորեն։ Ութերորդ համար, նայեցեք ինչ պատահեցավ, երբ որ Փիլիպոսը հրաշքներ կատարեր։ Այնպես որ ուրախությունը մեծ էր այդ քաղաքի մեջ։ Քրիստոնեությունը Երուսաղեմի մեջ հալածվեցավ և սարսափելի կերպով հրեաները գադեին, հիմա սիրելներ Սամարիայի մեջ քրիստոնեությունը ուրախություն կպատճարեր։ Ինչու՞։ Երեք պատճառներով։ Առաջին սիրելներ, որովհետև Հիսուս Քրիստոսը խոստացված բնգիչը և անոր ավետարանը կքարոզվեր։ Երկրորդ, որովհետև սիրելներ բժշկություն կկատարվեր հոգիի և մարմնի, և երրորդ, որովհետև հոգևոր ուրախություն կբերեր։ Եվ իսկապես սիրելներ, ով որ քրիստոնեությունը իր կյանքի մեջ իրավ գերբով ընդունած է, ուրախություն ունեցած է։ Որովհետև հիշեցեք, երբ որ Հիսուս պիտի ծներ և ծնավ այս աշխարհի մեջ, երկինքեն հրեշտակը եկավ, և ինչ ասավ հովիվներուն։ Առաջին գլխու մեջ Ղուկասու ավետարանին ասավ, ցեզի մեծ, երկրորդ գլխու մեջ ներողություն, 10-րդ համար, ցեզի մեծ ուրախություն պիտի դամ, մեծ ավելիս պիտի դամ, որ ամբողջ ժողովրդին մեծ ուրախություն պիտի լինի։ Եվ ինչ էր այդ ուրախությունը, որ Քրիստոս ցեզի համար աշխարհ ծնավ։ Եվ սիրելներ, գարձեք, հիմա քանցը կդած էին, այն քանցը, որ Եպեսացված երրորդ գլխու մեջ Պողոս առաքյալ գսե, Հիսուս ինքն է այդ քանցը։ Եվ ինչպես Մատթեոսի ավետարին 13-րդ գլխու մեջ 44-րդ համար, Հիսուս երկնքի արքայությունը կնմանցնե քանցի, որ ով որ գտնե, գթաղե, գերտա ամեն ինչ կծախե և գուկա այդ արդը կգնե։ Սիրելի քույրեր եղբայրներ, այն որ իր կյանքին մեջ Հիսուս քանցը կդած է, անիկա այլևս երբեք ուրիշ քանցի մասին չի մտածել։ Մենք դժբախտաբար սիրելիներ ժամանակավոր քանցերով գսվաղինք և ժամանակավոր քանցերը մեզի ուրախություն կպատճարեն։ Օրինակ, երբ որ քեզի ամուսինդ, սիրահարդ, բարեկամդ, ընկերը, չեմ գիտեր, մեկը, քեզի հանկարծ ատամանդ տա, վզետ կախելու համար, որքան ուրախանաս, շատ, կպատվի սիրեն կամ ուրես, բայց այդ ատամանդը սիրելիներ, ժամանակավոր ուրախություն է քեզի համար, որովհետև այս կյանքին հետ անան պիտի անցնի։ Մինչդեռ սիրելիներ, Հիսուս քանցը հավիտենական քանց է, և ով որ անոր գդիրանա, այլևս չի վախնար գործընծնելու, որովհետև Հիսուս միշտ կյանքի մեջ ներկայ է։ Այլապես այդ ադամանդը, եթե գործընծնես, սիրդդ կպրտի, սիրդդ գինա։ Մինչդեռ Հիսուսը սիրելիներ մեր կյանքն է, այն որ զինք գտնե, այլևս հավիտյան այդ ուրախության մեջ կլինի։ Ինեն 11 համարները։ Նույն քաղաքին մեջ գար Սիմոն անունով մեկը, որ երկար Ատենեի վեր այնտեղ էր և գաղարտություն ունելով գապշեցներ սամարացները։ Բզդիկեն մեծ փոլորնալ անոր վրա հիացած գսեին, այս մարդը ինքը Աստուծո զորությունն է, որ մեծ զորություն կկոչվի։ Իսկապեսալ հիացած էին անով, որովհետև երկար ժամանակի վեր իր գաղարտությամբ գապշեցներ զանով, ինքզինք իբրև կարևոր մեկը ներկայացնելով։ Ո՞վ է այս Սիմոն Մոկը։ Սիմոն Մոկը սիրելիներ, որ մեծ ժողովրդականություն կվայելեր, ուրիշ մեկը չէր, եթե ոչ գաղարտ։ Գաղարտ։ Եվ մարդիկը, երբ որ գտեսնեին իր գաղարտությունները, կգարձեին, որ իր մեջ Աստուծո զորությունը կա։ Եվ գապշեին, կզարմանային, որ ինչապ զորությունն է այս մեկը, մեծ բզդիկ, երիկ մարդ կամ գին, երեխա կամ ձեր, թագավոր կամ իշխան, զարմացած էին, որ այս Սիմոն Մոկի մեջը ինչպիսի զորություն կա, որ գաղարտություններ գնե։
Եվ իրենք կգարցեն, որ անիկա Աստուծո զորությունն է։ Իսկ ինքը հբարտանալով ինքզինքը կարևոր մարդ կգարցեր։ Ես սիրելիներ, անշուշտ այս Սիմոն անունով մոգը գաղարտություն գներ ոչ թե որպեսի մարդոց օգներ, ոչ թե անոնց դարդերուն թեմ ու թարման բերեր, հիվանդությունները բժշկեր, այլ մեկ նպատակով գներ, Թրամփ շահելու համար, եւ պիտի տեսնենք այս շաբաթ այդ մասին, Թրամփ շահելու համար գներ, իր կրբանները լեցնելու համար գներ այդ գաղարտությունը, եւ գներ որ ուժով, Աստուծո ուժով, Աստուծո զորությամբ, ոչ Սատանային, եւ Սատանան որքան զորավոր է իր խաբեբայության մեծ սիրտեր, անիկա մեծ գործերով մարդիկը կխաբե ու գապշեցնե, եւ խաբեբայությունը, որովհետեւ Սատանային նկարակիրն է, Սատանը արդեն կնշանակի խաբող, իր նկարակիրն է խաբելը, եւ Սատանան սիրտեր վստահ է մեծ հավանականությամբ ինքը Սիմոն մոգը ղրգեր է Սամարիա, Սիմոն մոգը դերևս նախապես Սամարիա չէր, այլ վերջը Սամարիա եկավ, ինչու, որովհետև Հիսուս եւ որ գնաց, չի իշվիր Սիմոն մոգի մասին, դերևս վերջ եկավ, ինչու, որովհետև Հիսուսի սկսած փարի գործը գդրելու համար, խափանելու համար, միշտ այդպես է ճարը, եւ որ փարի գործը կսկսի դեմը, հանգարց սիրներ այդ ճարը գուկա եւ գուզե գեցնել, եւ եկեղեցու սկսնական շրջանին բազմաթիվ գաղարներ, բազմաթիվ մոգեր կային եկեղեցու կյանքի մեջ, հավատացյալներու մեջ, լեցուն էին, եւ հավատացյալները կգարձեին, որ այդ մոգերը, այդ գաղարները Աստուծո կողմէ զորություն ունեին, դժվարտաբար նույնն է բարական այսօր, այսօր որքան սիրելներ գաղարդները տարածված են մեր շրջապատի մեջ, որքան palm reader-ներ կան, ապնայողներ կան, բնակնայողներ կան, չուրնայողներ կան, քավատնայողներ կան, ինչ գիտեմ, ինչ նայողներ կան, կան ու կան, եւ դժբախտաբար ոմանք նույնիսկ քրիստոնյա անունը կգրեն, ոմանք սիրելիներ խաբելու համար մարդիկը իրենց սենյակներու մեջը սուրբերու նկարներ անգտնեն, Աստվածամոր Հիսուսի նկարն անգտնեն, եւ այս կնես սիրելիներ մարդոց վրա այն դպավորությունը ցկելու, որ իրենք իբրև թե ոչ թե Սատանայի ուժով է որ գաղարտություն գնեն, այլ Աստուծո ուժով է որ գաղարտություն գնեն, նախ հստակ ասեմ, գաղարտությունը երբեք Աստուծո ուժով չմնա, Աստված գաղարտը չէ, որ սիրելներ գաղարտներով սպանի, ընդհակառակը Աստված շունչի մեջ, հինգ դակարանի մեջ Աստված նույնիսկ սկսե պետք է սպանել այդպիսի գաղարտները, իսկ նոր դակարանի մեջ հայտություն քրկի մեջ գտեսնենք, որ դժող կացողներուն ցանգը գա, եւ անոնց մեջ կիշվին գաղարտները, որոնք դժող պիտի երթան, հետեւաբար սիրելներ գաղարտությունը Աստուծո թեմ է եւ ոչ թե Աստուծո գամքն է, եւ որքան հոգիներ դժբախտաբար գշեղին ու գմոլորին խապվելով այն գաղարտներ են, որոնք հավատացյալի թիմագով կներկայանան սիրելիներ, որոնք իրականության մեջ սակայն գեղձավորներ են, սատանաներ են, որոնք իրականության մեջ ոչխարի մորթով կներկայանան, բայց հափշտակիչ գայլեր են, ոմանք լուսավոր ռեշտակի կերպարանքով կներկայանան, բայց իրականության մեջ սատանաներ են, թևերու ուժերով է որ գնեն, թիվային աստեցության դակ են, եւ նայեցեք սիրելիներ, ուզեմ գարտացեզի երկրորդ Կորինթացիս 11-րդ գլուխը 13-ին 15 համարներու մեջ այս մասին կխոսի Պողոս Արաքյալ եւ գսե, սուտ արաքյալներ են անոնք, խաբեբա մարդիկ, որոնք ուզեն իբրև Քրիստոսի արաքյալ ներկայանալ մարդոց, գուզեն իրենք իրենք ներկայացնել իբրև թե քրիստոնյա են, եւ զարմանալիալ չէ, որովհետեւ Սատանան ինքնա լուսավոր ռեշտակի կերպարանքով կներկայանա, հետեւաբար երբեք դարօրինակ չէ, որ անոր ծառայողները իրենք ալ արտարության ծառաներու կերպարանքով կներկայանան, իրենց գործերուն համաձայն պիտի լինա նաեւ անոնց պատիժը,
Այո սիրելիներ, գաղարները գրնան նշաններն են, գրնան ժամանակավոր փուժումներ բերեն, գրնան նույնիսկ մարդոց մեջ թևեր հանեն, բայց անոնց փոխարեն ավելի ծանր թևեր կբերեն, անոնց փոխարեն ավելի ծանր հիվանդություններ կբերեն։ Դժվարտաբար երբեմն մարդիկ կան սիրելիներ, գաղութեն, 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 կտեսնեմ, որ իրենց չի պատասխան Վիրգոր, գսեմ, որ ինձ ուրիշ ճարճ չմնաց, պետք է երտամ տեսնեմ, որ վրաս մեկ արդյոք թուղթը ռած է, թուղթ ու կիրտ շինած է, այս ռած է կամ այդ ռած է։ Եվ զաստված անարգելով, ցկելով Աստուծո հանդեպ իրենց վստահությունը, գերտան այդպիսի սուտ մարդոց, այլ խոսքով սիրելիներ, իրենք զիրենք դուրս կբերեն Աստուծո սերքերուն մեջ են, եւ գամավորապար գերտան գանցնեն սատանային։ Եվ երևակայեցեք այլևս, որ սատանան ինչ կգրնան։ Այո, այդ քիր թուխտու քիրնողը գրնա իրեն վարգյանվա մեջ բուժում բերեն, վարգյանվա մեջ, բայց ինչ բուժում, իրականության մեջ սիրելիներ, բարձրապես այդ գաղարդը ավելի սատանաներու բարձր ուժերով հրահանգած կլա այդ դգար սատանաներու, որ հեռանան եւ իրենք վերջը ավելի ծանր վնաս հասցնեն, այն որ ինքզինք դուրս կբերե Աստուծո օրհնութենեն, այն որ ինքզինք դուրս կբերե Հիսուսի արյան բահբանութենեն, չունի ուրիշ միջոց, եթե ոչ սատանայի ցերկերու մեջ խաղալիք դառնալ, եթե ոչ գործանիլ եւ կյանքը գործածնել։ Ոդև սիրելներ, Հիսուս ինքը ասաց է, եթե գարտակ Մատթեոսի ավետարանի 24-րդ գլուխ 24-րդ համար, Հիսուսը ասավ, բազմաթիվներ պիտի կան, թե միտեսեն մենք ենք Քրիստոսը, շատեր պիտի կան, որոնք միտեսեն, որ իրենք են մարգարեն, եւ շատեր պիտի մոլորեցնեն, շեղեցնեն, նույնիսկ հավատացյալներն շատեր։ Եվ երկրորդ Թեսաղոնիկեցիներուն ամագի մեջ, երկրորդ գլուխ 9-10 համարներ, Պողոս Արաքյանն այսպես ինչ կսե. Անորենը, որ սատանային զորությամբ պիտի գա, ամենայն զորությամբ գերձ հրաշներ եւ սկանչելիքներ պիտի կատարի, եւ ամեն տեսակի չար խաբեբայությամբ պիտի հրաբուրե անոնք, որոնք գորուստի ճամբու մեջ են, քանի որ անոնք չսիրեցին եւ չընդունեցին ճշմարտությունը, որ զիրենք պիտի բրգեն։ Պիտի կա չարը, եւ է արդեն, որ մարդոց սիրտերը պիտի հերացնե Աստուծմե։ Հետևաբար սիրելիներ, ըսկուշը լա, ամեն հրաշք, ամեն բժշկություն չի նշանակել, որ Աստուծմե գուկա։ Չխապվինք, մանավատ այս երկրի մեջ, որ թիվիները 24 ժամ կբանակ, եւ կտեսնեք, որ հանկարծ մեկը բժշկվեցա, մեկ այս եղա, մեկ ինչ գիտամ ինչ եղա։ Թյուրինգերով մի խապվինք, սատանան այդ բոլորը կկատարե։ Դուք վերջին այցեք, որ այդ մարդուն կյանքը վերջին ինչ կպատահի։ Որովհետև սիրելիներ, չարը իր իշխանությունը, որ ունի այս կյանքին մեջը, ժամանակավոր գերբով գտնա բժշկել, բայց մարդու հոգին քանդել, ավելի ծանր դակնապներում մատնել։ Եվ գաղարդները սիրելիներ, երբեք չեն գրնար օգնել մարդոց, որտեւ իրենց միակ նպատակը ի՞նչն է, թրամշահին, թրամշահին եւ թրամշահին։ Անոնք մարդկային ցավերուն դեղ ու թարման երբեք չեն գրնար բերել, եւ ոչ ալ լուծում։ Եթե այդպես լար սիրելներ, եթե այդ գաղարդները իսկապես Աստուծո զորություն ունենային, խնդրեմ դուք ասեք, եկեղեցին առաջինը պիտի չլար, որ այդ գաղարդները բերեն եկեղեցվա մեջ նստեցնեն, որ մարդիկ իրենց ցավերեն ազատեին։ Կնշանակե, որ սիրելիներ, Աստուծո գոմե անարգված մարդիկն են անում։ Աստված գսե, ես գադեմ անում։ Աստված գսե սիրելիներ, ես գբշկամ անում։ Որքան թշպախտաբար անդեղիակ եւ միամիտ մարդիկ կան այսօր, երբ սատանային գադարած, սատանային զորությամբ գադարվածը Աստուծո զորությամբ եղած կհամարեն եւ գխապին, գշերին,
Բոսարակյալ քաղաքացիներուն եւ որ գուղե իր խոսքը երրորդ գլխու առաջին համարի մեջ կսե ով անմիտ քաղաքացիներ ով ցեզ հրաբուրեց խապեց եւ նույն այսօր սիրելներ սուքի կմեզ կսե ով ցեզ գխապե քու հույսը դեր աստված տոն հույսը ոչ մարդիկ եւ ոչ այլ ոչ մեկ ուժ այլ միայն դեր աստված Դասնիեգրորդ համար Բայց երբ հավատացին Ֆիլիպոսի, որ Աստուծո արքայության եւ Հիսուս Քրիստոսի մասին կարոզեր, այլ թե գին բոլորն ալ մգրտվեցան։ Ավասիկ այդ սուտ զորության դիմաց սիրելիներ Աստված սամարացիներուն կղրգե իրական զորություն ունեցող մարդը, ով Ֆիլիպոսը։ Եվ Ֆիլիպոսը սիրելներ իր անձին մասին չէր կարոզել։ Ինչպես Սիմոնը գներ։ Այլ Ֆիլիպոսը կարոզեր Աստուծո մասին, Աստուծո արքայության եւ Հիսուս Քրիստոսի մասին։ Հիսուսի անունով հրաշներ կկատարեր։ Հիսուսի անունով չարտեվեր դուրս կաներ, որովհետեւ Հիսուսի անունն է որ կսարսափին։ Եվ սիրելներ, տեսան քիչ առաջ, որ թևերը մեծ աղաղակով, մեծ ցայնով դուրս կելեի մարդոց մեջ։ Ինչու՞։ Ոյդես սատանաները չեն ուզել մարդոց մեջ են դուրս գալ։ Բայց Հիսուսի հզոր անունն է, որ իրենց գստիպե, որ լքեն Աստուծո ծավակ եւ դուրս ելեն անոնց մեջ։ Եվ ադոր համար սիրներ Աստված ուժ զորություն կտա հավասի գա Ֆիլիպոսին, որպեսի այդ շնորհքը կործածե։ Հովանու 14-րդ գլխու մեջ 6-րդ համար սիրներ Գրեցնենք, որ Հիսուսը ասավ. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ արդարև սիրներ, Ֆիլիպոսը Սամարացի ժողովրդին եկավ սորվեցուց, թե Հիսուսը ինքն է ճշմարիտը, եւ ոչ թե այդ Սիմոն մոգը գաբանոր զորությունը։ Եվ Սամարացիները, երբ տեսան Ֆիլիպոսի գտնած այս հրաշքները, հասկացան, որ Ֆիլիպոսի քարոզությունը ճշմարիտ է։ Ուստի ինչ լինի, հավատացին անոր։ Եվ հետաքրքրական է, հավատացին եւ այր թե գին բոլորն ալ մգրտվեցան։ Այն խոսքով բոլորն ալ Քրիստոսի ընտանիքի մաս կազմեցին, եկեղեցի մաս կազմեցին։ Հետաքրքրական բզիկ բացատրությունը։ Հրեա ժողովրդի մեծ սիրներ գիներ արժեք չունեին։ Միայն երիկ մարդիկն էին, որ փոքր ընտանիքին եւ 8 օրվա գլային գտել պատվեին եւ այդ պիսով հրեա ժողովրդի մաս կգազմեին։ Իսկիները առարգային, կործիկ էին։ Հիմա ահավասիկ նոր գտագարանի ժամանակներուն Քրիստոս, որ նոր ուղտն է, ամբողջ ժողովուրդ իրեն կհրավիրե։ Եվ անոր համար այր թե գին կմգրտվին Քրիստոսի անունով եւ մաս կգազմեն եկեղեցվո։ Ինչու՞։ Որովհետև քաղաքացված նամակի մեջ կգարտանք 3-րդ գլուխ 28-րդ համար։ Այլևս ոչ արուի եւ ոչ ալ էկի խդրություն գա, ոչ ազատի եւ ոչ աստրուկի, ոչ հրյայի եւ ոչ ալ հետանոսի, որովհետեւ Քրիստոսով բոլորն ալ մեկ եղած են։ Եվ վերջապես 13-րդ համար Սիմոն ինքն ալ հավատաց եւ մգրտվել է իդ Ֆիլիպոսի կողմեն չեր երանալ։ Եվ դեսնելով այն նշաններն ու մեծամեծ հրաշքները, որ Ֆիլիպոս կգտարեր, գզարմանալ։ Ինչ հրաշալի է սիրելներ եւ մեծ է Աստուծո զորությունը։ Նայեցեք, կսե Սիմոն մոգը ինքնալ հավատաց։ Գախարդ էր, բայց ինքն տեսավ, որ իր գախարդությունը, իր ըրած գախարդությունը եւ գիտեր ինքը, որ մարդոց վրա կխնդա։ Ինքը գիտեր ու իր ուժը ուրգի արած էր սատանային։ Բայց հիմա եւ որ գտեսնե, որ Ֆիլիպոսը Աստուծո ուժով գնե, ինքնալ գահավատա։ Ինքնալ Աստուծո գահավատա։ Քրիստոսի գահավատա։ Բայց ինչու՞ համար գահավատա։ Գահավատա այն հույսով, որ եթե Աստուծո հավատա, ինքնալ գրնա Ֆիլիպոսի մեջ, Ֆիլիպոսի մեջ մեծ-մեծ հրաշքներ կործեր, եւ այն ավեն, եթե մեկ ոսկի գշայեր գոր, հիմա 10 ոսկի մի լշայի։ Այն խոսքով գրոքը գուզե իրեն համար շահի աղբյուրի վերածել։ Եվ ադոր համար է, որ գսե
Havadats inknal havadats. Եվ երբ հավատաց, երբ տեսավ մեծամեծ նշանները, ոչ թե Ֆիլիպոսի խոսքին վրա հավատաց, այլ տեսնելով, որ Ֆիլիպոսը մեծ հրաշքներ կկատարի, նշաններ ցույց կտա, անոր համար հավատաց. Սակայն սիրելներ, այս Սիմոն Մոգին դիտումը, intention-ը ուղիղ չէր, ան գուսար որ եւ որ մգրդվեր Եվ դես մի տեսնենք որ գմգրդվի մգրդությամբ ինքնալ գրնալ այդ նույն զորությունը եւ ուժը բերել։ Օրինակ մտածեցի։ Անարակ մարդու մտածը միշտ ալ ողջունելի է։ Միշտ կուզես որ մեկը որ աստուծո մեհերու է, աստուծո դարձած լա։ Եվ նույնիսկ եթե գիտես որ ինքը աստուծո մեհերու աբրած է, բայց եւ որ այլևս կուկակեզի գսե որ ես աստուծո գավադամ։ Tun guzes havadal vor ink astuzu gavadal, che? Anbayman. Or inzi shat badadzi. Ornak, yevor pandar pandargyalerum gaytselem pandere. Gdesnem martik sirelner, voron kukan gsem vor yes guzem abashkharel. Guzem ayers im gyankes astuzono virel. Inzi amar adigan khorung urakhutyan khorung urakhutune. Vodev guzem vor ay yeghparner sabasharen astuzot arda. Եվ ես գահավադամ մինչև ձայր որ անոնք աբաշխարեն։ Այդպես գահավադամ որպես մարդ։ Բայց երբ դես որ շատ ագանադես եղած եմ, այն դղաները որոնք բանդի մեջ աբաշխարած են, հանկարծ ծուրս ելած են, նորեն մեղքի մեջ են գած։ Նորեն անարագության կացած են։ Այո, եղած են մարդիկ որոնք մաքուր աբրած են։ Բայց շատ երալ եղած են որոնք ետ վերադարձած են։ Անիկա սիրելիներ մեր ցերկը չէ։ Անիկա աստված գիտե։ Անիկա աստված գտեսնե, որտեվ աստված բոլորի սիրտերը կկարտա։ Մենք ուզենք բոլորին լավը, բայց մեկը եթե իր լավը չուզեր, անիկա սիրելներ աստված գիտեն։ Եվ այդպես ալ Սիմոնը սիրելներ թե իր սրտի մեջ շար խորուրդ ուներ, բայց Ֆիլիպոս իրեն մգրդեց։ Մգրդեց, որտեվ ինքը գավադար որ Սիմոնը պետք է որ մաքրվեր, բայց շփախտաբար չմաքրվեցավ։ Եվ նույն ձևով սիրելներ Չգարցենք որ եկեղեցի եկող ամեն մարդ սուրբ կլինա։ Չգարցենք որ ով որ սուրբ կրկի սերդողության ու կա բայց գիրագիորելու պատրաստներում ու կա գնշանակե որ սուրբ մարդ է։ Ամենքս կուզենք որ այդպես լինենք, սուրբ լինենք։ Բայց սիրդերը քնողը աստված ինքը սիրելներ։ Եվ Հիսուս ճուզեր որ մեր հավատքը միայն հրաշներով վրա հիմնված լինի։ Գիտեք այսօր մարդիկ կան որ դեմը բան մտածավ, օ, ադոր համար պետք է հավատա։ Աստված ճուզե որ մեր հավատքը հրաշներով վրա հիմնված լինի։ Ոդեմ հավատքը սիրելներ խորունք ճանաչում է Աստուծո։ Խորապես ճանչնալ է դերդ, թե ով է դերդ եւ զինք ընդունի։ Եվ ոչ թե հրաշ մտածի որպեսի հավատաս։ Այլ ճշմարիտ հավատքը այն ադեկը սկսի, եւ որ լավապես կճանչնաս ով է դերդ։ Եվ գուզես քո յանքիդ մեջ հրաշք պատահի։ Մի սпасեր հրաշք պատահի որ հավատացիալ դառնաս։ Այլ հավատա եւ ադիգա առաջին հրաշքն է արդեն։ Ապկե վերջ կսկսի մույս հրաշքը։ Քու փոփոխությունդ ինքնին ամենամեծ հրաշք եւ ապկե վերջ սիրելներ յանքիդ մեջ կսկսի մեծ հրաշքներ։ Եվ մենք մարդոց միտքերը չենք արգարտալ, ոչ ալ անոնց խորուրդները, ոչ ալ անոնց դիտումները։ Բայց աստված սիրելներ ինքը գիտե կարտան։ Եվ հետաքրքրական է որ Հիսուսի գյանքին մեջ ալ եւ որ մարդիկ Հիսուսի հրաշքը տեսան եւ հավատացին Հիսուսի, Հիսուս չվստահեցավ այդպիսի մարդոց։ Եթե կարտանք Հովաննու ավետարանի 2-րդ գլուխ 23-ին 25 համարներում եք նայեցեք ինչ կգարտանք այնտեղ։ Գսե Զադիգիդոնին մինչ Հիսուս Երուսաղեմ գտնվեր Շադեր հավատացին իրեն, շադեր։ Երբ տեսան անոր գործած հրաշքները, երբ որ տեսան Հիսուսի գործած հրաշքները, շադեր հավատացին։ Բայց նայեցեք հիմա Հիսուսի վերաբերմունքը։ Սակայն Հիսուս ինքզինք չէր վստահեր անոնց, որովհետև բոլորն ալ գճանչնար եւ պետք չուներ ովևէ մեկու մասին ուրիշի վկայության, քանի ինքի դեր թե ինչ կա մարդոց սիրտի։ Հիսուս գիտեր, պետք չուներ որ մեկը ասե որ Հիսուս ջան, այս մարդը քեզի գսիրե, հա։ Ջիգերով քեզի գսիրե։ Հիսուս պետք չուներ այդ բոլորին, որովհետև Հիսուս գիտե մարդոց սրտին մեջինը։ Եվ արդարև սիրելներ,
Երեմիա մարգարեին բերնով նայեցեք ինչ կսի Աստված 17-րդ գլուխ 9-10 համարներ Սիրդը ամեն բանի ավելի խափեպա եւ անուղայ է Զայն ով գրնաճանչտան Ես դերս սիրդը գքննեմ Խիղճը գործարգեմ որպեսի յուրականչուրին հատուցանեմ իր ընտածքին համեմատ եւ իր արարքներու բդուղին համեմատ Աստված սիրելներ մեր ցանկի ընտածքին համեմատ եւ մեր դված բդուղին համեմատ մեր մեզ գտած է։ Իսկ երկրորդ Դիմոթեոսի 3-րդ գլխու 5-րդ համարի մեջ գսես սիրելներ, որ ըսկուշը լակ այն մարդոցն է, որոնք երևութաբես Աստվածաբաշտ են, սակայն իրականության մեջ Աստվածաբաշտության զորության չեն ավարտ։ Այո, դուրս են սիրելներ, երևի որ քրիստոնյա են Բայց իրականության մեջ Քրիստոս չունի իրեն սրտի մեջ, ինչպես 13-րդ գլուխ 5-րդ համարի մեջ կսե Պողոս Առաքյալ 2-րդ Կորինթացին։ Եվ նայեցեք սիրելիներ, Սիմոն մոգը այնքան դպավորված էր, Փիլիպոսի կովեն չեր հեռանար։ Եվ դեսներով այն նշաններն ու մեծամեծ հրաշները, որ Փիլիպոս կկատարեր, կզարմանար։ Քիչ առաջ մենք տեսանք, որ շատեր իրեն կզարմանային, երբ որ կտեսնեին Փիլիպոսի գործերը, գախարտությունները հիմա Փիլիպոսը հիմա Սիմոնը ինքը զարմանալ Փիլիպոսի հրաշները տեսնելով ինչ ցույց կտա սիրելիներ ցույց կտա որ աշխարի մեջ սատանային զորությունները հրաշները նշանները որքան էլ զարմացուցիչ լինան սակայն Աստուծո հրաշքը ավելի զարմացուցիչ է Աստուծո հրաշքը սիրելիներ նույնիսկ գզարմացնես սատանան որովհետև երբ որ սատանան գարձեց որ հաղթած էր Հիսուսի եւ որ Հիսուս խաչին վրա էր այն ադեն սիրելիներ ըսկաց որ ինք բարդված է որովհետև Հիսուս խաչին վրա ելնելով իրեն թակավորությունը խորտակեց ավելի կտեսնենք սիրելիներ որ մենք ունենք զորությունը որ մարդոց գիտությունը քեդին իջեցնենք այո հիմա Պողոս Առաքյալին ես խոսքի կարդամ այսօր որ հանգարց աշխարի մեջ գիտությունը որ գզարկանա մարդիկ ասեն ինչ պիտի լա արդյոք հավատքի ինչ պիտի լա մարդոց սիրելի քույրեր եղբայրներ գիտությունը որքան զարկանա որքան զարմանալի բաներ բերի աշխարի մեջ սակայն հավատքը ամենամեծ հրաշքը կկատարի եւ կզարմացնի Գարտամցես 2-րդ Կորինթացին 10-րդ գլուխ 4-5 համարներ Նայեցեք ինչ կսե Պողոս Առաքյալ երբ որ խոսի պատերազմի մեր զենքերու մասին Մենք ինչ զենքերով կպատերազմենք աշխարհի գիտության դեմ գսե Պատերազմի մեր զենքերը աշխարհային չեն այլ Աստուծո զորավոր զենքերն են ամրոցները խորտակելու համար եւ մենք գխորտակենք Աստուծո գիտության դեմ բարձրացած Արարգության բոլոր բադերը եւ բոլոր միտքերը կերելով Քրիստոսի ազատության գտնենք։ Այն մարդիկը, որոնք իրեն կգարձեն, որ ամենեն իմ աստուներն են, հիշեցեք, Հիսուս ասավ, շնորհակալ եմ Հայր, որ իմ աստուներեն ծածկեցիր եւ ամիտներուն հայտնեցիր, բարձամիտներուն հայտնեցիր, որպեսզի ամոթով մնան։ Եվ իսկապես, այդ բոլոր Իմաստուն գործվածները, որոնք սիրելներ Աստուծմե հերու ցանկ մը գործեն ապրին, անոնք բիդի դեսնենք մեր աչքերով, որ բոլորնալ բիդի խոնարին, բիդի քեդինինան։ Եվ վերջապես մարդկային ոչ մեկ կարողություն, կամ սատանայի, սատանայական կամ թիվական ոչ մեկ հնարք զորություն գրնամեզի ապշեցնել, զարմացնել Բացի սիրելիներ Աստուծո ավետարանին քարոզությունը եւ զորությունը Թե ինչպես սիրելիներ ավետարանի քարոզությունը թե ինչպես փարի լուրը բրկությունը բրկության ավետիսը Մարդոց ցանկերը հեղափոխած է Մարդոց ցանկերը այլագերված է գերբարապոխած է Թե ինչպես ոչնակորձը հանգարց Աստված իրեն սրբացուցած է Թե ինչպես Սողոսի նման մեկը, որ քազան էր եւ եկեղեցին գալած էր, Աստված իրեն վերածեց Պողոս Առաքյալի եւ եկեղեցվո
հիմքին համար աշխատող ծառայի, թե ինչպես սիրելիներ կողմը աստված գսրբացնե, թե ինչպես նկարակիր չունեցող մարդը աստված անոր նկարակիր կուտա, այլ խոսքով, ավետարանը ամենամեծ հրաշքն է, ավետարանը ամենամեծ զորությունն է, որ գրնա զարմացնել, եւ դուք ցեզի նայեցեք սիրելիներ. Եթե դու ունեիր թերությունը անցյալին, որ մարդիկ այդ թերության համար կուվրատ կխտային, եթե դու Հիսուսի զորությամբ հավատքով փոխած ես այդ թերությունը, որքան շրջապատիկ մեջ զարմացուցած ես, եւ եթե չես զարմացուցած, հիմա առիթն է զարմացնելու. Եկեք սիրելիներ, մենք մեր կյանքերը փոխենք եւ ցույց տանք Աստուծո հոգին մեր կյանքերը փոխելով ամենամեծ ապշեցուցիչ եւ զարմացուցիչ թեպքը կատարեն։ Թող Աստված ինքնապարավորվի մեր կյանքերով եւ մենք կարենանք սիրելիներ մեր ամբողջ կյանքի ընթացքին հալածված եղած ադեմ կամ հանդարտ եղած ադեմ մեր հույսը չգդրել Աստուծո վրա է, որովհետեւ ոչ թե խոսքով քրիստոնյաներն են Աստուծո պետք, այլ հավատքով ու փորձով։ Ամեն։